2021 թվականին բարձրացվել են առողջապահական համակարգի աշխատավարձները 25%-ով բժիշկների, 15%-ով միջին բուժաշխատակազմի, բուժազնակազմի եւ 10%-ով կրտսեր եւ այլ աշխատողների աշխատավարձները։ Իսկ 20%-ով ամբողջությամբ մոտորապես դեռ կարող է որոշակի փոփոխություններ լինի 20%-ով արդեն 22 թվականի հունվարի 1-ից։ Անլայնել է պետության կողմից երաշխավորված անվճար բժշկական օգնություն եւ սպասարկում ստանալու իրավունք ունեցող, ինչպես նաեւ անվճար եւ արտոնյալ պայմաններով դեղերակ ստանալու իրավունք ունեցող խմբերի ցանկը։ Բուժզառայությունների տրամադրման դեպքերի գերակշիռ մասը կատարվել է պետական ֆինանսավորման։ Պատերազմական գործողությունների ընթացքում վիրավորվում ստացած եւ ամբուլատոր կարգով բժշկություն ստացած 173 քաղաքացու տրվել է ֆինանսական աջակցություն 91.5 միլիոն դրամով, բացի դրանից այն մեր քաղաքացիները, որոնք ստիպված պետք է բուժում ստանային Հայաստանի Հանրապետությունից դուրս, սկսած տեղափոխումից, ընթացիկ բուժումից եւ բոլոր ծախսերը, ու հիմնականում, եթե բարեգործական իմունքներով եղել են հավաքագրումներ, տարբերություն ամբողջությամբ փոխհատուցվել է, ֆինանսավորվել է պետության կողմից։ Շարունակվել է կանանց առողջության պահպանման եւ ծնելության խթանման ծրագիր։ 2021 թվականին ատամարմնային բեղմնավորման նպատակով ՀՀ ուղեգրված 88 զույգերից բեղմնավորում իրականացվել է 33-ի մոտ, որի արդյունքում գրանցվել է 25 հղիություն։ Արցախի Հանրապետության մոր և մանկան առողջության պահպանման կենտրոնում գրանցված է ատամարմնային բեղմնավորման կարիք ունեցող 180 զույգ։ Այս կարևոր ծրագիրը շարունակական է եւ արդեն իսկ արձանագրել գոյացուցիչ եւ ուրախալի արդյունքներ։ Պատերազմի հետևանքով վնասված առողջապահական հաստատությունների շենքերի վերանորոգման աշխատանքներին զուգահեռ ավարտեն են հասցվել Ստեփանակերտի մոր և մանկան առողջության պահպանման կենտրոնի նոր մասնաշենքի ավարտական աշխատանքները, կապիտալ վերանորոգվելով եւ համապատասխան գույքով վերականգնվել է Մարտակերտի եւ Մարտունու շրջանային բուժմիավորումների անհետաձգելի բուժօգնության բաժանմունքները, բարելավել են Կոքսի անվան վերականգնողական կենտրոնի շենքային պայմանները, բացվել են նոր ամբուլատոր բաժանմունք, որը ակետվել է նոր սարքավորումներով։ Բացի դրանից մոր և մանկան առողջության պահպանման կենտրոնի նոր մասնաշենքի սարքավորումների առումով Հայաստան համահայկական հիմնադրամի հետ արդեն կառավարիչական պայմանավորվածություն ամբողջությամբ նոր ժամանակակից սարքավորումների ապահովելու ուղղությամբ։ Բարեգործական որոշ կազմակերպությունների հետ միասին աշխատանքներ են տարում Վանքի, Գետավանի, Հաթերքի եւ Կարմիր շուկայի բուժհաստատությունների վերանորոգման եւ անհրաժեշտ բժշկական սարքավորումներով համալրման ուղղությամբ։ Մեկնարկել է օրթոպեդային ծրագիրը Հայաստանի Հանրապետությունից ու Ռուսաստանի Դաշնությունից ժամանող առաջատար մասնագետների կողմից էլ տեղում իրականացում են համապատասխան ծառայությունները։ 2022 թվականի հունվարի 1-ից Արցախի Հանրապետությունում հաշվառված բոլոր քաղաքացիները Արցախում ստանում են անվճար բուժօգնություն, բացառությամբ ատամնաբուժական և ոչ բժշկական ցուցումներով պլաստիկ ու էսթետիկ վերակառուցողական ծառայությունների։ Սոցիալական որոշ խմբերում ընդգրկված քաղաքացիների համար ատամնաբուժական ծառայությունները ևս իրականացում են անվճար, իսկ 2021 թվականի ընթացքում այդ ծառայությունների պետպատվերի գները համապատասխանացվել են շուկայական գործող գների, ինչի արդյունքում տվյալ խմբերին պատկանող անձինք սկսել են իրապես անվճար կերպով օգտվել ատամնաբուժական ծառայություններից։ Գործություն, գիտություն, մշակույթ և սպորտ։ Արցախի Հանրապետության կառավարության 2021 թվականի գործունեությունը կրթության, գիտության, մշակույթի և սպորտի ոլորտներում ուղղված է եղել ամրագրված գերական նպատակների կատարմանը և ներկայ ուղղություններով առաջադրված հիմնախնդիրների լուծմանը։ Երկարյա դպրոց ծրագիր 2021 թվականի 12 գյուղական դպրոց այս տարեսկզբին ևս 2-ը արդեն գործում են։ Ի կատարումն Հայաստանի Հանրապետության նախագահի նախընտրական ծրագրի փոխհատուցվել է 2020-2021 թվականներին ուսումնական տարվա բոլոր վարձավճարները, հաշվի առնելով պատերազմին հարուցած սոցիալական դժվարությունների ողջ բնակության համար։ 2021-2022 թվականներին ուսումնական տարվա համար շարունակվել է գործող ծրագիրը բակալավրիատում առկա ուսուցմամբ սովորող գրեթե բոլոր ուսանողներին, ինչպես նաև բակալավրիատում հերակա ուսուցմամբ և մագիստրատուրայում առկա և հերակա ուսուցմամբ սովորող սոցիալական որոշ խմբերի պատկանող ուսանողների վարձավճարների փոխհատուցում։ Փոխհատուցվել է նաև Հայաստանի Հանրապետության պետական բուհերի վճարովի հիմունքներով ընդունված ուսանողների 2021 թվականի ուսումնական տարվա ուսման վարձավճարները։ Բռնազավթած տարածքների մշակութային ժառանգության պաշտպանության, մշտադիտարկում զեկույցներ, դիմումներ, միջազգային կառույցների պետական կառույցներին դիմումները ներկայացել է նաև ձևավորվել պետական խորհուրդ։
Արցախի մարզիկները մասնակցել են միջազգային մրցաշարներին, Եվրոպայի, աշխարհի եւ ՀՀ առաջնություններին, գավաթի խաղարկություններում, տարբեր մրցաշրջաններում, հուշամրցաշարների են մասնակցել, արձանագրել են փայլուն արդյունքներ եւ գրավել են առաջնային տեղեր. 2022 թվականին եւս կրթության, մշակույթի եւ սպորտի ոլորտում պետական քաղաքականություն ուղղված է լինելու Կրթության համակարգի բարեփոխումների ակտիվացմանը, գործող մանկապարտեզների, դպրոցական շենքերի, մարզադահլիճների, մարզահրապարակների պայմանների բարելավմանը, նորերի կառուցմանը, երիտասարդության հասարակական և քաղաքացիական ակտիվության խթանմանը. Սոցիալական պաշտպանություն. 2021 թվականին կառավարությունը շարունակել է ապահովել բնակության սոցիալական պաշտպանության քաղաքականությունը, կարևորելով սոցիալական իրավունքների լիարժեք ու ամբողջական իրացում։ Արցախի Հանրապետության քաղաքացիների սոցիալական ապահովության ուղղված ծրագրի կառուցման համար ծախսվել է շուրջ 23.8 միլիարդ։ 2021 թվականի հունվարի 1-ից ընտանիքում ծնված առաջին և երկրորդ երեխաներին տրվող միանավակ նպաստների չափը սահմանվել է 300 000 դրամ, նախկինում 100 և 200 000-ի դրամի դիմաց, իսկ եթե երեխայի ծնողներից մեկը կամ միակ ծնողը ունի հաշմանդամության խումբ, նպաստի չափը կազմել է 500 000 դրամ։ 40%-ով բարձրացվել է մինչև 2 տարեկան երեխաներին խնամող անձանց տրվող ամենամյա նպաստի չափը, կազմելու 27 000 դրամ։ 22 թվականի հունվարի 1-ից բոլոր սոցիալական վճարները և պետական հատվածի աշխատավարձները բարձրացել են միջինը 20%-ով։ 2022 թվականի հունվարի 1-ից սկսած ընտանիքներում ծնված 3-րդ և հաջորդ երեխաներին նշանակվում է ամենամյա պետական նպաստ 50 000 դրամի չափով, մինչև 6 տարեկան լրանալ, իսկ արդեն 22 թվականին կգործի նաև տարիքը կփոխվի, այսօր մենք քննարկում ենք ֆինանսների նախարարի հետ և հնարավորության դեպքում տարիքը արդեն լրացուցիչ կհայտարենք։ Սոցիալական պաշտպանության ոլորտում պետության առաջնահերթություններից է մնում 2020 թվականի պատերազմի հետևանքով տեղահանված ու Արցախում ու Հայաստանի Հանրապետությունում ապաստանած անձանց սոցիալ-տնտեսական խնդիրների լուծումը, որի ուղղությամբ 2021 թվականին ՀՀ կառավարության հետ համատեղ իրականացվել են գույքային դրամական աջակցությունների կատարած ծախսերի համար փոխհատուցումների տրամադրման միջոցառումները։ Հուլիսի 1-ից նաև փոխվելու է սոցիալական աջակցության տրամաբանությունը, արդեն քննարկում է, մենք գիտեք, բազմաթիվ բնակվարձերի փոխհատուցում, հյուրանոցային ծառայությունների փոխհատուցում և այլն, այդ բոլորը փոխարինելու է մեկ շնչի հաշվով 40 000 դրամի նախնական թվի, բայց վերջնական արդեն կարգը մշակելու պարագայում կներկայացվի։ Բացի դրանից մենք մեր կառավարության որոշումը փոփոխություն ենք կատարել այդ շրջանների պետության կողմից վճարող պուակներ, փակ բաժնետիրական ընկերություններ, համայնքներ և այլն հաստիկների կրճատման առումով որոշումը երկարաձգել ենք մինչև հունվարի 1-ը։ Աջակցություն է տրամադրվել Արցախի վերահսկողությունից դուրս մնացած համայնքների բնակիչներին ընտանիքի յուրաքանչյուր անդամի միանվակ տրամադրելու 300 000 դրամ։ Այս ծրագրի ընդհանուր արժեքը կազմել է 10.6 միլիարդ դրամ, շահառուների թիվը 35 000։ Հրետանակոծության հետևանքով Արցախում բնակտարածքը նավիրված կամ կորցրած ընտանիքների յուրաքանչյուր անդամի միանումակ տրամադրվել 250 000 դրամ։ Ծրագրի ընդհանուր բյուջեն կազմել է 1.3 միլիարդ դրամ, շահառուների թիվը 5.388։ Հայաստանում յուրաքանչյուր հյուրընկալված չափահաս անձի համար տրամադրվել է 30 000 դրամ, Արցախում 45 000 դրամ։ Բյուջեն կազմել է 2.9 միլիարդ։ 4 ամիս անընդմեջ սկսած 21 թվականի մարտից Արցախում հաշվառված կամ բնակեցված անձանց աջակցության է տրամադրվել 68 հազարական դրամի չափով, բյուջեն կազմել է 27.1 միլիարդ դրամ, շահառուների թիվը 109 000։ Տեղանված և Արցախում բնակտարած կորցրած անձանց 21 թվականի սեպտեմբերից մինչև դեկտեմբեր ընկած ժամանակահատվածում ամսական աջակցություն է տրամադրվել հետևյալ չափերով. Երեխաների 1, առաջին և երկրորդ խմբի հաշմանդամներին 50 000 դրամականով, իսկ այլ խմբերին 25 000 դրամական չափով։ Այս ծրագիրը երկարաձգվել է մինչև 22 թվականի հունվար-փետրվար ամիսներին, երեխաներին տրամադրելով և առաջին երկրորդ կաշկի հաշմանդամներին տրամադրելով 40 000-ական, այլ խմբերին 20 000-ական դրամ։ Այս ծրագրի շահառուների թիվը կազմել է 37 000։ Բյուջեն 5.4 միլիարդ։ Բռնազավթաց համայնքներից տեղանված Արցախի Հանրապետության գյուղական համայնքներում ժամանակավոր ապաստանած 672 ընտանիքների կառավարության կողմից տրամադրվել է անհրաժեշտ գույք և տեխնիկա, 341 բնակելի տուն կահավորվել է ամբողջությամբ։ Դա իրականացվել է Արցախի Հանրապետության պետական բյուջեի և Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով։ 22 թվականի հունվարի 1-ից 20%-ով բարձրացվել է նաև կենսաթոշակների
Հայնական մեծ պատերազմի վետերանների ամենամյա պատվովճարների եւ առանձին խմբերի քաղաքացիների ամենամյա դրամական օգնության չափերը։ Երկու եւ ավելի զոհ ունեցող ընտանիքներին տրվող ամենամյա դրամական օժանդակության չափը յուրաքանչյուր զոհի հաշվով սահմանվել 50,000 դրամ նախկին 15,000 դրամի համեմատ չաշխատող անձանց մարիության նպաստը 253-ից 312,000։ Ընդհանուր առմամբ նշեմ, որ նման ծրագրերով ծախսվել է միջինի մոտորապես 62 միլիարդ դրամ։ Բնակարանային ապահովություն ձևավորվել է բնակարանային հարցերի կոմիտե, որը մեծապես կանոնակարգել է բնակարանային ծրագրերը եւ դրանց իրականացման ընթացակարգը։ 2021 թվականին մեկնարկել է ավելի քան 3600 նոր բնակելի, 21 թվականի եւ 22 թվականի այս անցած ժամանակահատվածում 3600 նոր բնակելի տների ու բնակարանների կառուցման աշխատանքները, առաջիկայման այն անցնել է 4000։ Պետական միջոցներով, Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով, բարեգործական այլ միջոցներով, այս փուլում ներդրումային միջոցները, որը հետո գնում է իրականացվելու պետության կողմից։ Արձանագրվել են 44 օրվա պատերազմի հետևանքով տուժված 7622 շենքեր ու շինություններ, որոնց հիմնական մասի վերանորոգման ուղղությամբ աշխատանքները մեկնարկել են 21 թվականին։ Մասնավորապես ավարտին են հասցվել 2445 շենք ու շինության վերանորոգման աշխատանքները, բացի դրանից ավելի քան 1000 բնակելի տների ու հասարակական նշանակության օբյեկտների համար տրվել են շինանյութեր, հիմնականում տանիքների վերանորոգման նպատակով, իսկ շուրջ 2500 բնակելի տներում ու բնակարաններում փոխվել են պատուհանները և դռները։ Զոհված ծառայողների ընտանիքներին պատկանող 246 բնակելի տներում ու բնակարաններում մեկնարկել են վերանորոգման աշխատանքները, որոնցից 130-ը ավարտին են հասցվել։ Տեղանված անձանց ժամանակավոր կացարաններով ու կետության վազագույն պայմաններով ապահովելու նպատակով պետության կողմից վարձակալվել է 3400 բնակարան և անհատույց տրամադրվել պատերազմի հետևանքով մնացած ու սոցիալական ծանր պայմաններում հայտնված ընտանիքներին։ Հյուրանոցների, ջևանատների և հյուրանոցատիպ հանգրվանների սեփականատերի հետ կնքվել է հյուրանոցային և սննդի ծառայության մատուցման 85 պայմանագիր, այդպիսով շուրջ 2000 քաղաքացու ժամանակավոր ապահովելով կացարաններով։ Շարունակվել է Արցախում մշտական բնակվող ընտանիքների բնակելի տների կառուցելու նպատակով անհայտուց պետական ֆինանսական աջակցության տրամադրման ծրագիրը, որի շրջանակներում 2021 թվականի դրամական աջակցություն է տրամադրվել 92 ընտանիքների։ Նշված ծրագրում 2021 թվականին ընդգրկվել է նաև Ստեփանակերտ քաղաքը, գիտեք, նախկինում Ստեփանակերտը չկար, բայց մենք կարևորում ենք սեփական ռեսուրսներով բնակ տարածքների բնակելի տների կառուցման աշխատանքները եւ այս տարի ավելի մեծ գումարներին ուղղվելու, չի բացառում նաեւ փոխվի տրամադրվող աջակցության չափը։ Տնտեսություն, ավելի երկու թիվ ես ներկայացնեմ բնակարանների հետ կապված։ Ընդհանուր առմամբ 2021 թվականին եւ այս ժամանակահատվածում բնակարաններ տրամադրվել են, նոր բնակարանների մասին է խոսքը, նորակառույց 377, երկրորդային շուկայից գնված բնակարանների քանակը կազմել է 304, չհաշված նշել եմ, որ երկրորդային, ավելի ճիշտ գյուղերի մարկազատ բնակֆոնդի վերանորոգման առումով ավելի քան 600 ընտանիք։ Հիմնականում Ստեփանակերտ, Ասկերան, Կաղարծի, Կարմիր շուկա, Սեփավան, Դարավ բնակավայրերում եւ նաեւ շրջաններում այսօր շարունակում են այդ աշխատանք, իհարկե այս ամիսների ընթացքում որոշակի աշխատանքների տեմպի անկում ունենք, բայց այն շուտով կվերականգնվի։ Տնտեսություն եւ արկաբյուջետային քաղաքականություն։ Արցախի Հանրապետության ազգային վիճակագրության ծառայությունը արձանագրել է 2021 թվականի Արցախի Հանրապետության սոցիալ-տնտեսական վիճակի բնութագրող հետևյալ ցուցանիշները։ Տնտեսության ակտիվության ցուցանիշը կազմել է 88.5%, իսկ համախառը ներքին արդյունքը 249.4 միլիարդ դրամ, նախորդ տարվա 270.9 միլիարդ դրամի դիմաց։ Իհարկե մեր պլաններով արդեն այս տարի մենք պիտի 400 միլիարդ անցնեինք, բայց իհարկե հետ է պատերազմի հետևանքները պարզ են։ Համախառը ներքին
արդյունքի հավելաճի տեմպերը կազմել են 87.3, դեֆլատորը 105.5%, համախառը ներքին արդյունքի 12.7%, տնտեսական անկման շուրջ 9% կետը կազմել արդյունաբերությունը, ներառյալ էներգետիկան հիմնականը, 4.8%-ով գյուղատնտեսությունը, մնացած 4.2%-ով առևտուր և ծառայություններ։ Միջին ամսական անվանական աշխատավարձը 21 թվականին կազմել է 205.000 դրամ, 20 թվականի 188.000 դրամի դիմաց, գրանցել է 8.7% աճ, պետական համակարգում բարձրացել ենք բավականին, բայց մասնավոր հատվածում կա խնդիրներ և իհարկե կարող է փաստացի աշխատավարձների բարձրացումը տեղի ունեցել, հարկային հաշվետվություններում այդ խնդիրը կա, և օրեր առաջ ես հարկային համակարգի աշխատողների հետ հանդիպման ժամանակ տվելու համապատասխան հանձնարարականներ ընդհանուր առմամբ մեր հարկային դաշտը վերաբերելու այն իրավիճակին, որ ունեցել ենք նախապատկերված ժամանակահատվածում։ Մենք հասկանում ենք, որ հասկացել ենք, ավելի ճիշտ ինչ-որ չափով հետպատերազմյան իրավիճակում որոշակի խստությունը բացակայել է, բայց այն պետք է վերանայել։ Հարկային եկամուտների և պետական տուրքի մասով պետական բյուջեն մուտքագրվել է 34.3 միլիարդ դրամ, պլանը գերակատարելով 43%-ով կամ մոտ 10 միլիարդ դրամից ավել։ Ես նաև նշեմ, այս տարի մենք նախնական ունենալով ենք ավելի քան 45 միլիարդ դրամի սեփական եկամուտներ և 2017 թվականի ցուցանիշը մենք անցնում ենք, 2017 թվականի մենք ունեցել ենք 37 միլիարդ դրամ, մուտքեր այս տարի արդեն 45, իսկ ցույց է մյուս տարի արդեն անցնելու ենք 18 թվականը։ Երկու թվականին պետական բյուջեի փաստացի ծախսերը կազմել են 224 միլիարդ դրամ, ավելի քան, ապավելով նախատեսված ծրագրի 91.4%-ը։ 21 թվականին պետական բյուջեն կատարել է առանց ընթացիկ ծախսերի գծով էական պարտքերի կուտակման։ Պետական բյուջեի ծախսերի մասով է ավելացված գումարը հիմնականում ուղղվել են պատերազմական գործողությունների հետևանքով դժվարկացության մեջ հայտնված ֆիզիկական և իրավաբանական անձանց վարկային պարտավորությունների կատարմանը, ինչպես նաև նյութական վնաս կրած ֆիզիկական և իրավաբանական անձանց և պետական ֆինանսական աջակցություն հաջակցության տրամադրմանը, անօթևան մնացած և սոցիալական ծանր պայմաններում հայտված անձանց ժամանակավոր կեցության համար կացարանների վարձակալությանը, ոռոգման համակարգի, ջրագծերի, ջրամբարների, ջրատար ցանցերի, ջրավազանների կառուցմանը, վերանորոգմանը, գյուղատնտեսության ոլորտում գործող ծրագրերի ընդլայնման ու նաև մի շարք նոր ծրագրերի իրականացմանը, համայնքներում ենթակառուցվածքների զարգացման և բարելավման, գյուղական բնակֆոնդի նորոգման, հնարավորությունների ընդլայնմանը, հրետանակոծությունից վնասված բնակֆոնդի վերանորոգմանը, բնակության շինանյութերի տրամադրման, համայնքներում հին բնակֆոնդի վերակազմման և գործարար ակտիվության վերակազմմանը։ Ֆինանսական աջակցության տրամադրումը պետական բյուջեի դեֆիցիտի համալրման նպատակով Արցախի Հանրապետության կողմից թողարկվել է պարտատոմսեր, սպասարկման համար կատարվել են ծախսեր։ 2022 թվականի կանխատեսումային համախառը ներքին արդյունքի ծավալը կկազմի մոտ 263.7 միլիարդ դրամ, 8% աճ, իսկ պետական բյուջեի եկամուտները, նշեցի, սեփական եկամուտները 45 միլիարդ։ 22 թվականի պետական բյուջեի ընդհանուր եկամուտները 184 միլիարդ, ծախսերը 215, պակասորդը 31 միլիարդ։ Ես նաև որոշակի թվեր եմ ուզում ներկայացնել։ Վնասների փոխհատուցման առումով, ավելի ճիշտ հիմնական միջոցների կորստի արդյունքում պետության կողմից փոխհատուցվել է ընդհանուր առմամբ 21 միլիարդ դրամ, որից կանխիկ փոխանցումը կազմել է 2 միլիարդ դրամը, մնացածը պարտատոմսերի տեսքով և շարունակում է։ Իհարկե, նաև ես այստեղ մի քանի թիվ նշեմ, անհատական գործերը, որը հանձնվել է կոմիտեին, կազմում է 9871, բավարարված անհատական գործերի քանակը 1462, որպեսզի պատկերացնենք ինչ ահռելի թվերի մասին է խոսքը գնում փոխհատուցման առումով։ Բնակարանների վարձելու կամ ժամանակավոր կացարաններով պահպանման նպատակով իրականացվել է մոտ 6.7 միլիարդ դրամի աշխատանքներ։ Ենթակառուցվածքներ, էներգետիկայի բնակավարում իրականացվել են էլեկտրասնուցման և գազամատակարարման վերակատարման աշխատանքներ,
Շարունակվել են Հանրապետության էներգետիկ համակարգի բաշխիչ ցանցի արդիականացման, գազամատակարարման համակարգի գազատարների և գազասարքարումների արդիականացման վերականգնման աշխատանքները։ Բնակության կողմից 21 թվականին օգտագործված էլեկտրաէներգիայի, գազի, բջջային հեռախոսակապի և ինտերնետ ծառայությունների վճարների փոխհատուցման առումով պետական բյուջեից տրամադրվել է 11 միլիարդ դրամ։ Իվանյան Խնածախ, Խառաչաձոր, Հաթեր, Կոճողոտ, Մուխրաթաղ, Ճանկաթաղ, Եղցահող, Նորշեն, Ծովատեղ համայնքները մեկնարկել են խմելու ջրի համակարգերի կառուցման աշխատանքները։ Ավարտում է Բերդաշենի և Ճարտարի մի հատվածի արտաքին ջրամատակարարման այդ մեծ ծրագրի իրականացման աշխատանքները առաջիկա օրերում արդեն կշահագործվի։ Ավարտում է այս օրերին, այս մի քանի օրվա ընթացքում մեր ամենամեծ խոշոր ծրագիրը՝ Վադարա Ջրամբարի և Ստեփանակերտի խմելու ջրի, ավելի ճիշտ Բադարակ Ջրամբարի մեծ պրոյեկտի այն հատվածը, որը ապահովելու է Ստեփանակերտի և Ասկյանի շրջանի մի շարք բնակավայրեր և ահագին տարածքների ոռոգման աշխատանքներ ապահովող այդ խմելու ջրի, ավելի ճիշտ այդ խողովակաշարի կառուցման աշխատանքը։ Մոտ 5 միլիարդ դրամով պրոյեկտը սեպտեմբերի սկզբերին հանրականի արդյունքում այս մի քանի օրվա ընթացքում մինչև հուլիսի 10-12-ը ավարտված է լինելու և Ստեփանակերտը և Հարակից շրջաններ, Հարակից բնակավայրերը չեն ունենալու խմելու ջրի խնդիր և ամենակարևորը մենք լուծելու ենք նաև որակյալ խմելու ջրի հարցը։ Գիտեք, որ Ստեփանակերտը հիմնականում ապահովում է խմելու ջրով Ղայբալու գետից, իսկ վարարումների ժամանակ մենք ունենում ենք փոխտորման այնպիսի աստիճան, որ ֆիլտրկայանների վիճակի չէ մաքրելու և Բադարա մինչև ջրամբարը կառուցելը մենք այդ խողովակաշարում նաև ապահովում ենք այդ խնդիրը։ Ջրամբարի աշխատանքները շարունակվելու են, համոզված են, որ 3 տարվա մեջ ավարտվելու են։